Շտապ տարածել, Վանեցյանը փախավ, սրա մասին ողջ ազգը պետք է իմանա։ Օրեր առաջ Արթուր Վանեցյանն իր մի քանի ընկերների հետ խմելուց են եղել, որի ժամանակ Վանեցյանին հարցրել են, թե ճիշտ է, որ իրենք ընտրություններին Քոչարյանի հետ մի ցուցակով են գնալու, ինչին ի պատասխան Վանեցյանն ասել է. «Այ ախպերներ ջան, ոնց ասեմ, այդ մարդասպան թալանչուն Հայաստանի ազգը ատում է, այդ իսաղ ազգի արունը խմել է իր տղերքի հետ միասին, մենք ոնց կարանք դրա հետ գնանք»։ Հետո ես ռուսների հետ եմ խոսել, ռուսները դրան հայհոյում են, ասում են, որ դրա վրա իրանք հույս չեն դնում, այս պահին մեզ Քոչարյանից մենակ իրափողերն են պետք, կթուկովա պիտի կթենք», ասել է Վանեցյանը։ Այդ ուտուշ խմուշից անմիջապես հետո այդ նույն սեղանից նստած մեկը պատմել է Քոչարյանի որդուն Լևոն Քոչարյանին, որից հետո Ռոբերտ Քոչարյանը նակազատ է արել Վանեցյանին, ասելով, որ դա չես մարսելու, ցեղդ բոմժա դառնալու։ Հենց դա էր պատճառը, որ Վանեցյանը 2 օր առաջ լրագրողների հետ զրույցում ասաց, որ ինքը սատարում է Ռոբերտ Քոչարյանին։ Այդ կերպ Վանեցյանը փորձում է Քոչարյանից ներողություն խնդրել և նրա աչքը մտնել։ Չարչյանն առաջին կալանավորումից հետո ոչ միայն չուզեց համապատասխան եզրակացության գալ, այլև ևս մեկ անգամ հայտարարեց, որ Տիգրան Սիմոնյան։ Տիգրան Սիմոնյանը գրում է, Արմեն Չարչյանը կրկին կալանավորվեց, լավ է թե վատ, ճիշտ է թե սխալ, հարցեր, շատ վատ է, վերջին հաշվով կալանավորվածը հանրությանը հայտնի բժիշկ է, գիտնական, 100-ավոր մարդկանց փրկած պրոֆեսոր, բայց կալանավորումը շատ ճիշտ որոշում էր, օրենքի առաջ բոլորը հավասար են, իսկ որ Չարչյանը օրենք է խախտել, բոլորը դա գիտեն, որ Չարչյանը առաջին կալանավորումից հետո ոչ միայն չուզեց համապատասխան եզրակացության գալ, այլև ևս մեկ անգամ հայտարարեց, որ իր արարքների մեջ չկա քրյա իրավական որևէ խախտում, դրանով ընդգծելով, որ իշխանությունների գործողությունները միտված են կամայական որոշումների վրա, միաժամանակ վերահաստատելով այն տարածված միֆը, որ իրենց դաշինքի ղեկավարը երբևէ չընտրված երկրորդ նախագահը Ռոբերտ Քոչարյանը ունի այնքան զորություն, որ որևէ դատարան կամ դատավոր չի հանդգնի կալանավորել նրա թիմակիցներից որևէ մեկին, արդարադատությունը հասել է բեսպրեդելի, կայացվում էին աբսուրդի հասնող որոշումներ, վստահ, որ նույնիսկ ՍԴ-ն չի հանդգնի չեղարկել այդ որոշումները։ Սա խաղ էր իշխանության հեղինակության հետ, որը հղի էր ամենածանր հետևանքներով։ Այն, որ դատական համակարգի 90%-ը և ավել դատավորները կոռումպացված են ու նրանց կայացրած որոշումների և վճիռների բացարձակ մեծամասնությունը աղեր սանկան չունի, արդարադատության հետ որևէ մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Այսօրվա կայացրած որոշումը, այո, ճիշտ էր, բայց շատ վատ էր, արդար էր և անհրաժեշտություն էր։ Այսօր 23/08/2021 թվականին որոշվեց, որ սահմանադրության մեջ նշված բոլորը հավասար են օրենքի առաջ թեզը, բացարձակ ճշմարտությունը և օրենք, որ օրենքը առավել է ցանկացած հեղինակությունից, իշխանությունից, շրջապատից և թալանված փողերից։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պան Ռուստամյան, ձեր ելույթում նշեցիք, որ ապրիլյան պատերազմից հետո ամբողջ աշխարը քննադատել է ադրբեջանի ագրեսիան ընդդեմ Արցախի։ Դա ենթադրում եմ ցանկությունն է ձեր և իմ ցանկությունը ևս։ Լավ, ասում եք փաստերով, շատ բարի, երբ ասում եք ամբողջ աշխարը, ես հիմա ձեզ չեմ խնդրի նշել 150 պետության անուն, որոնք քննադատել են ադրբեջանի ագրեսիան, ես անգամ չեմ խնդրի նշել 100 պետության անուն, որոնք քննադատել են ադրբեջանի ագրեսիան ընդդեմ Արցախի շատ ուղիղ տեքստով և ոչ թե երկողմ լղոզող հայտարություններով, չեմ խնդրի նշել 50 պետության անուն, պարոն Ռուստամյան, չեմ խնդրի 40, 30, 20, 10, կխնդրեմ 5 պետության անուն, այստեղ է ամբիոնից, կամ թեկուզ ոչ է ամբիոնից, ինձ ուղղակի նշեք, Որտեղով է կարգավորում ես, որ դուք տեղիստենք անդ մեջ, ես ներողություն եմ խնդրում, պարոն Ալեքսյան, որտեղ, մի անգամ ձեն չի անեցի, 2, 3, 4, դուք էլ այդ օրինակը վերցնում եք, բան, շատերը շատ բան են թույլ տալիս, բայց խնդրում եմ տեղից մի արձագանքեք։ Եվ խնդրում եմ այդ 5 պետության անունները ներկայացնել մեր հանրությանը և մեր գործընկերներին, որովհետև եթե ամեն ինչ ձեր նշածի պես լիներ և ապրիլյան քառորդյա պատերազմից հետո ամբողջ աշխարը ձեր և ձեր կոալիցիոն գործընկերների դիվանագիտական ջանքերով քննադատած լիներ Ադրբեջանի Հանրապետությանը, ապա վստահաբար 44-օրյա պատերազմը սկսելուց առաջ Ադրբեջանը գոնե մեկ անգամ ավել կմտածեր, գոնե Թուրքիան էլ ավելի շուտ մեկ անգամ ևս կմտածեր Ադրբեջանին օգնություն տրամադրել, թե չտրամադրել։
Էլ չեմ խոսում դիվանագիտական, երբ այստեղից խոսում ենք դիվանագիտության մասին, դիվանագիտական այնպիսի գոհարների մասին, երբ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործ նախարարներից մեկը Արցախի շրջանները անվանել էր occupied բառով, եւ հետո էլ Հանրապետության նախագահը այդ արտահայտությունը մեկնաբանելու համար օրինակ էր բերել օթանավի ներեգություն զուգարանից, նմանեցնելով, որ այնտեղ ևս գրվում է occupied, երբ ներսում մարդ կա։ Կարծում եմ, պարոն Մինասյան, երբ նշում եք, որ նոյեմբերի 9-ի գիշերը կամ առավոտյան դաշնակցության անդամները ներգրաված չեն եղել կառավարության պետական շենքերի, ինչպես եք ասել, ասեք, լիդերներից, շատ բարի, լիդերներից, ընդունեմ ձեր ասածը որպես ճշմարտություն և ասեմ, որ այո, լիդերներից ոչ մեկ չի ասել, բայց դաշնակցության անդամ մի շարք երիտասարդներ և ոչ այդքան երիտասարդներ այդ օրը երեկոյան զբաղված են եղել հենց շենքերի գրոհմամբ, նրանցից ոմանք անգամ երևացել են, պարոն Վարդանյանը ափսոս այստեղ չէ, բայց լրատվամիջոցներից մեկի ազատության շենքը մտնելու փորձեր կատարելով, իդեպ էստեղ շատ է կարևորվում կարծես լրատվամիջոցների սահմանափակումները, ու դա ներկայացվում է որպես լրագրողների համար հատուկ սենյակ տրամադրել ազգային ժողովում, ներկայացվում է որպես ժողովրդավարությունից հետընթաց, որպես մի զազրելի գործողություն, բայց չգիտես ինչու չենք խոսում այն մասին, որ լրագրողները, հենց նույն լրատվամիջոցի լրագրողները տարբեր վերբալ օրինակ հարցակման են ենթարկվել, նաև հենց հայրենիքի փրկության, շարժման, միտինգների ընթացքում։ Այստեղ նշվեց, կարծեմ պարոն Ղազենյանն էր, եթե սխալվում թողների, ասում է, մեր դաշինքի անդամներից ոչ մեկ ժողովրդին նման կերպ չի անվանել, ղեկավարներից, լավ, եկեք, ես այսպես ձևակերպեմ, ես իմ պատկերացմամբ, եթե այն սխալ է, ամեն դեպքում ներեք ինձ, բայց Հայաստան դաշինքը կարծես հանդիսանում է Հայաստանի փրկության շարժման իրավահաջորդը, եւ այդ շարժման առնվազն շատ սերտ կապված է, առնվազն մասամբ սերում է նրանից, եթե կուզեք, բայց այդ շարժման առաջնորդը, Վազգեն Մանուկյանը, առնվազն, այսպես ասեմ, հայտնի է ժողովրդի հասցեին տարբեր արտահայտություններով, որոնք բնավ խրախուսելի չեն։ Պարոն Գեղամ Մանուկյանը այստեղ խոսեց այս ամբյոնից այն մասին, որ կարող են սուերի արժեքն էլ է նշված